Ողջուն ենք բոլորի Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Մեր Տեր այստեղ է, նա տեսնում է բոլորիս, նա ծրագիր ունի մեզ համար, եւ պատահական չի, որ դու այստեղ ես գտնվում։ Համաձայն ես, ողքիդիդ կարող ես ասել, պատահականություն չի, որ դու այստեղ ես։ Մաթե ողքիդիդ կհավատա, թե չի հավատա, իր պրոբլեմն է։ Բայց որ պատահականություն չի, դա հաստատ։ Աստված ամեն բան նախատեսում է մեր կյանքի մեջ։ Ուսնամ այսօր բացենք մեր ամենասիրած, ամենաշատ ընթերցվող գիրքը Աստվածաշնչում, չեմ սխալվի, որ ասեմ, դա Սաղմոսների գիրքն է, երբ բացենք 29 Սաղմոսը, 29 Սաղմոս, երրորդ խոսքից կկարդամ ձեզ համար, ասում է հետևյալը, տիրոջ ձայնը ջրերի վրա է, Եվ որ շատ ջրերը հնչում են և շարաչում են, շատ հետարքիրը ըմբռնել և գտնել այդ ձայն այդ ջրերի մեջ, Փառած Աստված որոտում է, Տերը շատ ջրերի վրա է, տիրոջ ձայնը զորությունով է, տիրոջ ձայնը մեծ վեհապարությունով է, տիրոջ ձայնը փշրում է մայրերը, այսինքն մայրի ծառերը, և Տերը փշրում է Լիբանանի մայրիները, Եվ նրանց վեր է բազել տալիս հորդերի նման, Լիբանանի և Սարյոնի ինչպես Ռոմեջի հորդ, տիրոջ ձայնը կրակի բոցեր է ճեղքում, տիրոջ ձայնը դողեցնում է անապատը, Տերը դողացնում է կատես անապատը, տիրոջ ձայնը եղնիկներին ծնել է տալիս, և ծմակները մերկացնում, և իր տաճարում ամեն մեկը փառք է ասում նրան, ամեն։ Այն թեման, որ այսօր կխոսենք ենց գտնում է մեր էկրանների վրա, ոչում է ինչպես լսել տիրոջ ձայն։ Այստեղ ինչ-որ մեկը, որ ուզում է լսել տիրոջ ձայնը։ Շատերն ասում է զարմանում եմ, այդ ոնց հավատացյալներն ասում է, դեր ինձ ասեց, Աստված խոսեց, ոնց ա լինում, ինչպես ա ստացվում, ես էլ եմ ուզում, եմ մենք հիմա կտեսնենք ինչպես լսենք Աստծո ձայնը, ինչպես կարողանանք լսել։ Այս նախքան այդ ուզում եմ խոսալ այդ ձայնը լսելու կարևորության մասին։ Եվ որ ինչ մեկ մոտեցան Հիսուսին հարցրեցին առաջի պատվիրանի հետ կապված, թե որն է ամենամեծ պատվիրանը։ Եկեք միասին բացենք Մարկոս ավետարան 12-րդ գլուխը, տեսնենք Հիսուսն ինչ պատասխանեց։ Մարկոս ավետարան 12-րդ գլուխ, 28-րդ խոսքի մեջ, սա Հիսուսի պատասխանն է։ Նախ տեսնում ենք պատմությունը, դպիրներից մեկը մոտ եկավ, լսելով, որ վիճում էին, և երբ որ տեսավ, թե լավ պատասխանեց նրանց, նրան հարցրեց, որն է ամենից առաջին պատվիրանը։ Հիսուսն է նրան պատասխանեց, թե ամեն պատվիրաններից առաջինը սա է, լսիր Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է։ Ամեն պատվիրաններից առաջին պատվիրանը որն է, լսիր, ինչպես է սկսում ամենամեծ պատվիրանը և ամենակարևոր պատվիրանը, հետևյալ ձևով լսիր, ո Իսրայել, սա մի արտահայտություն է Եբրայեր հնչում այսպես շմա Իսրայել, և բոլոր հրեաները գիտեն այս կարևոր պատվիրանը, լսիր, ո Իսրայել, մենք էլ այսօր կարող ենք ասել լսել բոլորդ, որ այստեղ են գտնվում, Մենք լսում ենք ինչպես մեր ականջներով, ամենաառաջին պատվիրանը գործում է հենց մեր ականջներից, ամենամեծ օրհնությունները նրանց համար են, ովքեր լսում են Աստծո ձայնը, և անեսքները նրանց համար են, ովքեր չեն լսում Աստծո ձայնը։ Չգիտեմ, ինչքանով դուք սիրում եք ձեր ձայնը, թե ոչ, երբեմն մարդիկ կան իրանց ձայնից վախենում են։ Սերք ես մարկանց, կամ երբ որ վիդյոյի մեջ են իրանց գծում, հետո նարվում են ասում ես ես է, վոտոյի մեջ ասում, ես վոտոգենիկ չեմ, եսի հեջ ինձ նման չուտ, դու ես, դե չէ մի փորձի կեղծել իրականությունը, կամ երբ որ մարդիկ լսում են իրանց ձայնը ինչ-որ զապիսի մեջ, այ իմ ձայն ես կամ վատը նա միթե, դեք ինչքան է լավը կամ վատը լինի ձեր ձայնը հետևյալն ասեմ ձեր ձայնը ամենա օրիգինալ, ամենա յուրահատուկ, անկրկնելի ձայն է, ինչու, որտև քո ձայնի նման ուրիշ ձայն չկա, երկրորդը չկա քո ձայնի նման, դա օրիգինալ ձայն է, բայց սիրես ձայնը, թե չես սիրի, դա քո գործն է,
բայց Տիրոջ ձայնը սիրել պարզապես չսիրել հնարավոր չի։ Նրա ձայնը գերում է մեզ, նրա ձայնը գրավում է մեզ, նրա ձայնը ուղղակի հմայում է մեզ, գերում է մեզ, նրա ձայնը մեզ խենթացնում է, նրա ձայնը փոխում է ամեն բան։ Մենք տեսնում ենք Սալմոսի մեջ ինչ էր անում Աստծո ձայնը։ Այդ ձայնը ջրերի վրա էր, այդ ձայնը ծառերին պարել էր տալիս, սերտիկների հորթերի պես թռնում էին, այդ ձայնը կրակ էր ճեղքում և այդ ձայնը երնիկներին ծնել էր տալիս։ Դուք գիտեք երնիկները որքան գերզգայուն են ձայնի հանդեպ, ովքեր որ որսորդ են եղել և իմանաս սա, որ մեր փոքրիկ անգամ տերևի ձայնը երնիկին կարող է փախցնել։ Եվ որքան զգայուն է երնիկը ձայնի հանդեպ, իսկ երբ որ նա ծննդաբերում է երնիկը, ասում է Աստծո ձայնը երնիկին ծնել է տալիս։ Նրա ձայնը չի փախցնում, նրա ձայնը չի վախեցնում, նրա ձայնը չի վանում, նրա ձայնը գրավում է, նրա ձայնը նոր կյանք է ծնել տալիս մեր կյանքի մեջ։ Ամեն։ Ամեն։ Սա մեր Աստծո ձայնն է, որից կյանք է առաջանում։ Ես մի եղբայր գիտեմ ամերիկացի, շատ հայտի երգիչ էր, նրա ձայնով հիացած էին միլիոնավոր հավատացյալներ։ Նրա CD-ները, ալբոմները վաճառվում էին ամեն տեղ, նա հայտնի անձնավորություն էր, երգում էր, մարդիկ հպվում էին, հալվում էին, յուրահատուկ մի ձայն ուներ։ Եվ մի օր, երբ որ ինքը կանգնում էր և փառաբանություն էր վարում, ամբողջովին ձայնը կտրվեց։ Եվ մտածեց, գուցե ինչ-որ մի ֆիզիոլոգիական երևույթ լինի, երբ որ գնաց ստուգվելու, բժիշկներն ասին, գիտեք, ձեր ձայնալարերը պարզապես վնասված են և վերականգնել չի լինի, և դուք խոսալու կարողությունից, ձայնի կարողությունից զրկված եք այլևս։ Ես այս անձնավորության այդ նամակագրական կապի մեջ էի, որտեղ չէր կարող ինքը հեռախոսով խոսել ինձ հետ, և այս անձնավորություն պատկերացրեք հայտի երգիչ, ձայնը կտրվեց, կարծես իր ամբողջ կարիերան վերացավ մեկ ակնթարթում։ Հիմա պատկերացրեք, հանկարծ մենք ձայնի կարողություն չունենայինք, փառք Աստծո, որ Տերը մեզ ձայնի հնարավորություն է տվել։ Հիմա կարաս դուք ես ձայնը տեղում է, թե չէ։ Հալելույա։ Ապրեք, աշխատում եք աստորեն։ Այնպես որ մենակ ձեր երեխեքի ու կանանց վրա ձայներն միսնուկ եք, եղբայրներ, ու կանայք ձեր ամուսնների վրա մի փորձեք, աղոտքի մեջ, փառաբանության մեջ, Տեր փառք ես ինձ ձայն ես տվել, որ իմ ձայնով քեզ օրհնեմ ու վեցարյամ Աստված։ Ամեն։ Մենք շատ ձայնավոր ազգ ենք։ Կանգնենք ընդամենը 5 րոպե ինչ-որ մի շենքի միջանցքում, բակում, ինչ-որ մեկի դռան առաջ, եւ կտեսնեք ձայնավարժությունը։ Մաման ձայնավարժություն անում երեխաների հետ։ Իր հատուկ մեթոդներով։ Եվ հետո բաղա գալիս, բոլոր սսկվում են, բայց սսկվում են նրանց, որ մամայի ձենը կտրվեց արդեն։ Էլ ուշ չունի մաման, էլ չի երիկում իրա ձայնը։ Որ տղամարկան ձայնավարժությունը, լսել եք եղբայրներ, ինչ գեղեցիկ է թնդում, մեր պատուհաններից դուրս է գալիս, երբ բանը, լսարանը բավականին մեծ հավաքվում է, և բոլորը ակնդրում ու կնդրում են, ու կնդրում են մեր սքանչելի ձայնը։ Եվ ինչ էր գրում այդ եղբայրը, ես են հրավիրեցի Հայաստան, դերը ողորմություն անի շնոր կանի այդ եղբայրը գուցե կգա, որտեղ մենք կապ հաստատեցինք, հայտնի անձնավորություն էր։ Եվ նա ասեց, ես չհուսահատվեցի, սկզբից շատ դժվար էր ինձ համար, բայց դերը խոսեց ինձ հետ, իրանը Բոբ էր, և դերը ասում ինձ ասեց, որ Բոբ, դու կարող ես ձայնազուրկ լինես, դու կարող ես զրկվել ձայնից, բայց քո կյանքի մեջ իմ ձայնը մի զրկվեր։ Թույլ մի տուր, որ Աստված ձայնազուրկ լինի քո կյանքի մեջ, ձերի մեջ, եղբայրս։ Այսօր վայր թե մաս սա է, թող Սատանան ձայնազուրկ լինի, բայց Աստծո ձայնը մեր կյանքի մեջ ներկա լինի։ Եվ ինչ այդ այս եղբայրը, նա նստեց և սկսեց գրքեր գրել։ Եվ նա ասեց, Սատանա, դու ինձ ձայնազուրկ սարքեցի, զրկեցիր ինձ այդ հրապարակային ծառայությունից, բայց ես հիմա գրքեր կգրեմ և իմ մտքեր կշարադրեմ գրքերի վրա։ Եվ ինչ արեց, նա սկսեց գրքեր գրել, ինչպես փառաբանել Աստծուն։ Նրա գրքերը միլիոնավոր տպականակով տարածվեցին ամբողջ աշխարհում, է հիմա թարգմանվում է հայերեն լեզվով անգամ, և ավելի հանրաճանաչ դարձավ, քան երբ որ ինքը ձայն ուներ։ Սելիներ, մեր ձայնը մեզ երբեմն շատ հեռու չի կարող տանել, մեր ձայնը երբեմն արժեք չունի, հատկապես Հայաստանի մեջ, երբ որ ընտրությունների օրն են գալիս, չէ՞։ Ընդամենը 5000 դրամով կարելի է ձայն առնել,
Ինչքան է ժանա մեր ձայնը։ Բայց եթե որ Աստծո ձայնն է մեր կյանքի մեջ ամգնահատելի։ Եվ այս եղբայրը ավելի հարաճանաչ դարձավ, եւ սա իր նշանաբանը դարձավ, եւ նա ասում է՝ դու կարող ես ձայնազուրկ լինել, բայց Աստծուն քո կյանքի մեջ ձայնազուրկ մի արա։ Ուսե շատերը քեզ կասեն՝ սուս մնա, լռիր, ձայնդ կտրիր, բայց ոչ ոք Աստծուն չի կարող ասել ձայնդ կտրիր։ Եվ այսօր մեր Տերը խոսի։ Նրա ձայնը թող ավելի բարձր լինի, քան մեր ձայնը, եւ լսելի լինի մարդկանց կողմից։ Հայտություն 3-րդ գլխի 20-րդ խոսքի մեջ մենք տեսնում ենք մի գեղեցիկ իրականություն, որ Աստծո ձայնը չի կտրվել, Աստծո ձայնը շարունակվում է, նա դեռ խոսում է։ Եվ հայտություն 3-րդ գլուխ 20-րդ խոսքում ասում է, հա ես դրան առաջ կանգնած եմ, թագում եմ, եթե մեկը լսի, ինչ է գրված, իմ ձայնը, ոչ թե պարզապես թագուցի ձայնը, այլ եթե մեկը լսի իմ ձայնը, ես կանգնած դռան առաջ թագում եմ, եւ այս մեկը հատուկ մեկը չի, այս մեկը քահանան չի, բանականը չի, այս մեկը ճգնավորը չի, այս յուրաքանչյուր մեկն է, որին Աստված կանչում է, այս մեկները այստեղ նստած են սելիներ, դա մենք ենք։ Եվ դեն ինչ ասում, եթե մեկը լսի իմ ձայն, Աստու ձայնը լսելու համար մենաշնորներ պետք չեն, հատուկ ընտրյալներ չեն, ովքեր կանչված են այդ ձայնը լսելու համար, նա այսօր էլ խոսում է, նա այսօր էլ թագում է, նա այսօր էլ գործում է, ինչ ես կարծում, նա կարող է խոսել քեզ հետ, խոսում է Աստված քո կյանքի մեջ, ինչ է պետ դրա համար, այսօր ականջը պետք նրա ձայնը, լսելու համար։ Մենք հայտության մեջ ասում ենք, որ ականջ ունի, թող լսի, ինչ որ հոգին ասում է, ասում է եկեղեցուն։ Աստծո ձայնը լսելը որքան կարևոր է, տեսեք, լսելու եւ կատարելու մի քանի հետևանքներ մեր կյանքի մեջ, նայեք հաջորդ նկարը, Աստծո ձայնը լսելու հետ կապված ինչ հետևանքներ ա գալիս, եթե որ մենք լսում ենք այդ ձայնը, առաջին բժշկություն եւ պաշտպանություն։ Աստծո ձայնը լսելը առողջարար է մեր մարմնի համար։ Եղիս 15-րդ գլուխ 26-րդ խոսքի մեջ հետեւյալն է ասում. եթե իրավ լսես քո Եհովա Աստծո ձայնը, եւ ինչ որ նրա աչքի առաջին ուղիղը անես, եւ նրա պատվիրաններին ինչ անես, ականջ դնես, եւ նրա բոլոր կանոնները պահես, այն ախտերից ոչ մեկը քեզ վրա չեմ բերի, որոնք եգիպտացիների վրա բերեցի, որովհետև ես եմ Եհովան քո բժիշկը։ Աստծո ձայնը լսելը մեզ տալիս է բժշկություն եւ պաշտպանություն։ Էսեք ինչպես է սկսվում այս խոսքը, եթե իրավ լսես քո Եհովա Աստծո ձայնը։ Ես այս իրավ բառը սկսեցի ուսումնասել, ինչ է նշանակում իրավ։ Եվ եբրայերեն բնագրի մեջ հանդիպեցի մի հետաքրքիր բառ, եբրայերենում գրված է, եթե ուշադրությամբ լսես։ Մեկ այլ խոսքով գրված է, եթե լսելով լսես։ Նկատել եք Հիսուսը քանտեղ ասում, լսելով կլսեք, բայց չեք լսի։ Իսկ ուշադրություն չեք դարձնի։ Ինչ է նշանակում լսելով լսել։ Ինչու են խոսքը գնում կրկնապատիկ լսելու մասին եւ ոչ թե մեկ անգամ լսելու մասին։ Ինչու չի ասում խոսելով խոսես։ Որովհետեւ Աստված մեզ տվել է մեկ բերան եւ մեկ լեզու, փառք ասում որ մի բերան է տվել, չէ՞։ Պատկերացրեք մեր վիճակները ինչ կլինի, դամանավան եթե շատախոս ծանոթներ ունենան ու երկու բերան ունենան իրեն։ Մի բերանը փակում ես, ենյուսն ապացում։ Եվ չես կարողանում կտրես սուղակ իրա ձայնը։ Աստված մեզ տվել է մեկ բերան եւ տվել է երկու ականջ։ Ինչ լավ է, որ երկու ականջ է տվել։ Հիմա պատկասեք մեկ ականջ տարին։ Ամեն անգամ խոսելուց պիտի ասենք համեն, ինչ էր ասում։ Աստված մեզ երկու ականջ է տվել, ինչու համար։ Առաջինը, որ իրա երկու ականջով լսենք։ Սա է լսելով լսելը, սա է իրավ լսելը։ Գիտեք ինչու չենք բժշկվում շատ ժամանակ, խնդիրը նրա մեջ չի, որ Տերը չի խոսում, եւ նրա մեջ է չի, որ չենք լսում, նրա մեջ է, որ իրավ չենք լսում, որ լսելով չենք լսում, որ մի ականջով լսում ենք նրա ձայնը, նրա կանչը, նրա խոսքը, բայց այն մյուս ականջով լսում ենք մեկ ուրիշի ձայնը մեր կյանքի մեջ։ Եղել է ձեզ հետ նման բան, թե միայն ինձ հետ է լինում։
Միտ զայնով դու լսում ես իրոչ խուսումը, որ ասում է դու կբժշկվես, քեզ մոտ կստացվի, որդու վերքերով դու բժշկված ես, եվ այդ մյուս ականջին մեկը գալիս է սոցով, բա որ չբժշկվես, բա որ քեզ մոտ չստացվի, բա որ դու տապալվես, բա որ քեզ այդ նման բաներ լինեն, ինչ ա ստացվում, մի ականջում մի ձայն, այն մյուս ականջում մյուս ձայն, հետո պամեխա լինում, հետո նկատեցիք ժողովից առաջ մի հատ զոծ եկավ դինամիկներից. Եվ երբեմն դա մեր հետ ալինում, երկու ձայներ սկսում են կոնֆլիկտել մեր մտքի մեջ, և արդյունքում են դառնում են նյարդային անձնավորություն, երբ որ մեր կյանքի մեջ շատ ձայներ կա, ինչ է նշանակում լսելով լսել, ես ձեզ մի պարզ օրինակ ասեմ, թե ինչ է նշանակում լսելով լսելը. Լսելով լսելը սա է, երբ որ դու վերցնում ես Աստծո ականջակալները, այս դեպքում տվյալ դեպքում սա Աստծո խոսքն է. Դու դնում ես քո ականջների երկու ականջներ. Հիմա եթե ստեղ բան միացրածներ, ես ձեզ հաստատ չէի լսի. Եթե ավելի բարձր լինեն, ոչ մի ձայն չէի լսի. Եվ ինչ եք անում, երկու ականջներով են լսում ես ձայնանում է, սա լսելով լսելը է։ Օրինակ հենց այսպես կիրառել Աստծո խոսքը մեր կյանքի մեջ, այսինքն իմ ականջները փակ են սատանայի ձայնի համար, իմ լսելիքները փակ են հիվանդության ու կարիքի ձայնի առաջ, և իմ լսելիքները միայն տրամադրված են Աստծո ձայնը լսելու համար, Աստծո ձայնը լսելը առողջարար է մեր մարմնի համար, ամեն, ուրեմն ավելի հաճախ լսենք այդ ձայնը, ավելի ժամանակ տանք այդ ձայնը լսելու համար, դարպես բժիշներն են ասում, որ ձայներ կան, որ հիվանդացնում են, ձայներ կան, որ բժշկում են, հենց թեկուզ նյարդերը, նկատել եք աթե չէ։ Բնակ ձեզ մի բան ասեմ, դու տոնը նստած հանգիստ, անխրով, վայելում ես խոտան մտնոլորդը, մեկ է հարմանը դիր, մեզ բարգարկան առած ընկել ամյած մետաղ կամ չգիտեմ, ներկաթա։ Դե ձայնը ես չեմ կարող վերարտադրել պարզապես, կարդես ամբողջ նյարդային համակարգ դա խանգարում իրա, չէ։ Եվ չես կարող ամեն ուրիս ձայն լսես, մենք երկու ականջներ լսենք իր ձայնը, առողջարար այդ ձայնը, հագեն մեր ականջները աշխարհի աղմուկի առաջ։ Երկրորդ տեղ եկեք գնանք սիրելիներ, երկրորդ հետևանքը, եթե լսենք Աստծո ձայնը կդառնանք Աստծո սեփականությունը։ Երիս 19:5-ը հետևյալն է ասում, «Եվ հիմա, եւ հենց հիմա»։ Հիշեք, միշտ ասում ենք, որ սատանան միշտ ունի վախը, Աստված միշտ ունի, չէ, հենց հիմա։ Եկել ես այսօր, եկեղեցի ասում ես, դելա, բայց վաղը կապաշտամ, չէ, քանի եկել ես հենց հիմա եք օրը, ապաշխարության, հիմա, եթե իրավ, կամ լսելով լսեք իմ ձայնը, և իմ ուխտը պահեք, այն ժամանակ դուք ինձ համար սեփական ժողովուրդ կլինեք ամեն ազգերից։ Աստծո ձայնը լսելը մեզ դարձում է Աստծո սեփականությունը։ Եվ ինչ է կատարում այդ ժամանակ մեզ հետ, մենք դառնում ենք Աստծո մասնավոր տարածքը։ Եվ պատկերացրեք ինչ արինում են անձնավորության հետ, որ մտնում է ուրիշի սեփականության տարածք, նրան պատիժ է սպասվում։ Եվ որ մենք լսում ենք նրա ձայնը, Աստված պարզապես դնում է այս ցուցանակը, իմ սեփականություն։ Եթե սատանա կամ հիվանդությունը որոշում են ոտնձգություն կատարել, արդեն նա գիտի ում հետ գործ կունենա։ Աստծո ձայնը սեփականացնում է մեզ, դարձնում է իրենը։ Երրորդ արդյունքը նայենք, երկրորդ Օրինաց 28:3-ն է, Աստծո ձայնը լսելը մեզ գերազանց է դարձնում, եթե քո Եհովա Աստծո ձայնին ուշադրությամբ լսես, քո Եհովա Աստվածն էլ քեզ երկրի բոլոր ազգերից ինչ կանի, գերազանց կանի։ Գաղտնիքը ոչ թե լսելու մեջ է, այլ ուշադրությամբ լսելու մեջ է։ Նկատել եք այս դարի երիտասարդները կամ պատանները ինչպես են դասան։ Օրինակ իսկ ձևով են շատերը դասան։ Կամ միացնեն հեռուստացույցը, հետո իրանց գրքերը դնում են իրանց առաջ տետրերը, մի ականջով լսում են երաժշտություն, այն մյուս ականջով լսում են կամ կարդում են մյուս աչքով իրանց դասագրքերը։ Նկատել եք այդպիսի աշակերտների։ Ո՞նց է ոմանց դեռ նստած է լինեն։ Չի ստացվի, դու գերազանց չես լինի, դրա համար արդյունքները երբեմն վատ են լինում դպրոցում կամ հոգեանքի մեջ, ինչու՞, որտեղ դու մի ականջով տրամադրվում ես ուրիշ բանին, այն մյուս ականջով ուրիշ բանին,
խոսքսայ պահանջում, եթե ուշադրությամբ լսես քո Եհովա Աստծո ձայնին։ Ինչպես ուշադրությամբ լսես, եթե ուզում ես լսես, դու պիտի անջատես օտար ձայները քո կյանքի միջից։ Կանգնում ես աղոթքի, երբեմն շատերը հեռուստացույցի ներքո են աղոթում, կամ հեռախոսը միացած բառում են, ինչ-որ մեկը կարա զանգի, եւ կտրվում ենք միանգամից այդ օրհնությունից։ Անջատի ամեն օտար ձանկյակի միջից եւ այդ ժամանակ Աստված կսկսի խոսել քեզ հետ։ Հաջորդ արդյունքը, երբ որ մենք լսում ենք նրա ձայն, ինչ է դա մեզ տալիս, Հովհաննես Ավետարան 10:3-5-ում, նայեք հաջորդ պատկերը, ասում է հետեւյալը, նրա ձայնը մեզ առաջնորդություն է տալիս, Հովհաննես 10:3-5-ը Հիսուսն ասում է, «Իմ ոչխարները կամ իմ գառները նրա ձայնը լսում են», այսինքն Հովի ձայնը լսում են, «Եվ նաև գառներին իրենց անունով է կանչում և նրանց դուրս է անում»։ Ինչ է դարքիրը, Տերը մեզ մեր անունով է կանչում։ Եվ Տերը չի գա Աշոտի մոտ, ասի «Գրիշ, չի եղել այդպես բա, երբեք, երբ չի լինի, նա չի խառնում մեզ ուրիշների հետ, մեզ անունով կանչում է, նրանց դուրս է անում, և երբ որ իր ոչխարները դուրս է անում, նրանց առաջից գնում է, և ոչխարները գնում են նրա հետևից, բայց օտարի հետևից չեն գնում, որովհետև օտարների ձայնը չեն ճանաչում, չեն ընդունում այն ձայնը։ Տիրոջ ձայնը լսելը մեզ տալիս է առաջնորդություն։ Երբ է պետք առաջնորդությունը, հատկապես այն ժամանակ, երբ որ մենք ընտրության առաջ ենք կանգնած, և բարդ չի են ընտրությունը, երբ որ մենք կանգնում ենք լավի և վատի մեջտեղը, դու գիտես, որ ընտրես, դու գիտես, որ լավը պետք է ընտրես, իրենք ամենաբարդ ընտրությունը որն է, երբ որ դու կանգնած ես լավի և լավագույնի մեջտեղը, երբ որ լավը հենց հիմա է, իսկ լավագույնի համար քեզ ասում են դեռ սպասիր, եթե դու ասում ես չէ, հենց հիմա, թող լավը լինի, հիմա լինի, լավագույնից պետք չի։ Բարդ է այն ընտրությունը, երբ որ շատ ընտրություններ են փռում քո առաջ և չգիտես, որը կողնորոշվես, դրա համար ինչ է մեզ պետք, երբ ուզում եմ լսել քո ձայնը, իսկ դու ինձ ինչ ես ասում, իսկ քո խոսքը ինձ ինչ է ասում։ Մենք շատ ասողներ ունենք մեր կյանքի մեջ, մեր հարազատները ասում են, մեր բարեկամները սիրում են մեզ ասել, դու պիտի սենց անես, դու պիտի նենց անես, երբեմն ինչ-որ մի պատահար է լինում, բոլորը սկսում են հավաքվել ու իրենց քարոզը կարդալ, այս մի պա անջատենք այդ ձայները, մի պա մտիր սենյակ, փակիր դուռը հետևից, ասա Տեր, իրանք էսպես են ասում, հովիվներ էնպես են ասում, այն մյուսներն էսպես են ասում, լավ Տեր, դու ինձ ինչ ես ասում, ես քո գառն եմ, մենք Հիսուսի գառներն ենք, ամեն, եթե մենք նրա գառն ենք, նա մեր հովիվն է, նա խոսում է մեզ հետ, կանչում է մեզ իր անունով և մեզ դուրս է անում, ինչքան ոլորտներ կան, որտեղից պիտի դուրս գանք, նրա ձայնը լսելը մեզ դուրս է անում տարբեր իրավիճակներից, Տիրոջ ձայնը մեզ առաջնորդություն է տալիս, մենք ուրիշ տեղ էլ նայենք, ինչ է տալիս Տիրոջ ձայնը, նրա ձայնը լսելը, Ռոմեացիներ 10:17-ը կամ Վանգիրը ասել այս խոսքը, որ ուրեմն հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից, Տիրոջ ձայնը լսելը մեզ հավատք է տալիս, աջեցնում է մեր հավատքը, հավատքը լսելուց է և լսելը Աստծո խոսքից, դրա համար խորհուրդ եմ տալիս, որ կարդում եք Աստվածաշունչը բարձր կարդացեք, որ մենք կարողանանք մեր ականջներով լսենք այս խոսքերը և դա մեզ հավատք կտա, Տիրոջ ձայնը լսելուց, հավատքը լսելուց է, մեր ականջները վարժեցնենք ձայնը լսելու համար, հավատք ստանալու և ընդունելու համար։ Հիմա արագ գնանք այնտեղ, թե ինչ հետևանքներ կունենանք, եթե չլսենք Աստծո ձայնը։ Երկրորդ օրինակ 28:15-ում մենք տեսնում ենք մի սարսափելի պատիժ։ Երկրորդ օրինակ 28:15-ի հետևյալն է ասում. Բայց եթե քո Եհովա Աստծո խոսքին չլսես, և չպահես, և չանես նրա բոլոր պատվիրանները և կանոնները, որոնք այսօր ես քեզ պատվիրում եմ, այն ժամանակ այս ամենանեսները քեզ վրա կգան և քեզ կհասնեն։ Աստծո ձայնը չլսելը անիսկաբերում է կյանքի մեջ, ոչ թե նրա համար, որ Աստված ինքն է անիծում, այլ նրա ձայնը չլսելը մեզ զրկում է Աստծո օրհնություններից և պարզապես բերում է անեսքի իրականության մեջ։ Մենք ուրիշ տեղ նայենք, Երեմիա 7:22-ը,
Աստու ձայնը չլսելու արգելքը ինչն է խանգարում մեր կյանքի մեջ, որ չլսենք նրա ձայնը։ Ես ուզում եմ այս օրերի մեջ իսկապես ավելի խորը գնանք նրա ձայնը լսելու համար մեր կյանքի մեջ, ավելի բարձր դու խնչի համ ուրիշների ձայնը։ Երեմիա 7:22-ից ասում է հետևյալը. «Որովհետև ես չեմ խոսել ձեր հայրերի հետ, եւ նրանց տվել այն ժամանակ, երբ որ նրանց դուրս հանեցի Եգիպտոսի երկրից, ողջակեզի եւ զոհի վերաբերյալ, այլ այս բանը պատվիրեցի նրանց ասելով. լսեցեք իմ ձայնը, եւ ես ձեզ Աստված կլինեմ»։ Որքան հեշտ է, չէ՞։ Նա Աստված է լինում, երբ որ մենք լսում ենք նրա ձայնը, Աստվածություն է անում մեզ վրա։ Եվ դուք ինձ համար կլինեք ժողովուրդ, եւ գնացեք այն բոլոր ճանապարհներում, որ ձեզ պատվիրում եմ, որպեսզի ձեզ համար բարի լինի։ Բայց նրանք չլսեցին, ականջ չդրեցին եւ վարվեցին իրանց խորհուրդներով, իրանց չար սրտի կամակորությունով, եւ ետ գնացին եւ ոչ թե առաջ։ Աստծո ձայնը չլսելու խանգարում է ինչը՝ մեր կամակորությունները։ Նկատելեք, երբ որ դու մի բան որոշում ես, արդեն դու որոշել ես։ Եվ մարդիկ ասում են, որ երկու ոտքը մեկ կոշիկի մեջ դնեն։ Դու որոշել ես, չէ, սա հենց այսպես պետք է լինի, ես պիտի անեմ սա։ Եվ որքան է ձայներ արդեն հնչեն կյանքի մեջ, միևնույն է, դու ուշադրություն չես դարձում, դու որոշել ես։ Քո որոշման ձայն ավելի բարձր է, ինչ եւ խեղդում է մնացած ձայնը։ Եվ Աստված ասում է, կամակորությունը հեռացնում է իմ ձայնը մարդու կյանքից։ Եվ ինչ են տեսնում արդյունքը, ետ գնացի և ոչ թե առաջ։ Աստծո ձայնը մեզ առաջ է տանում, նրա ձայնը չլսելը հետընթաց է մեր կյանքի մեջ։ Եվ Աստծո ձայնը լսելը անհատական փորձառություն է։ Մենք սովոր ենք, որ մենք ուրիշը լսի, մեր փոխարեն, մի հատ աղոթի, տես Աստված ինչ է ասում ինձ համար։ Բաց չի, որ ուրիշը լսի, բայց ավելի լավ է, երբ որ մենք լսենք նրա ձայնը, զանազանենք Աստծո ձայնը մեր կյանքի մեջ։ Միգուցե ասես, ոնց լսեմ, երբ լսեմ, ինչպես է դալինում։ Աստծո ձայնը Սաղմոսն ասում է երդիկներին ծնել է տալիս, նրա ձայնի մեջ, տոնի մեջ վախ չկա, ամեն։ Նրա ձայնը չի վախեցնում, չի վանում, չի սարսափեցնում, նրա ձայնը հանդարտեցնում է մեզ, խաղաղեցնում է մեզ, ոչ մի ձայն նրա ձայնի նման չէ։ Ինչպես երբ որ Հովհանես առաքյալը, որը Հիսուսի ամենամոտ առաքյալն էր, որտեղ էր իր գլուխը դնում, հրաց այսին գլուխը դնում էր նրա սրսկին, ամենամոտն էր Հիսուսին, նրա ականջը Հիսուսի բերանի մոտ էր գտնվում, բայց անցան տարիներ, երբ որ գերության մեջ, Պատմոս կղզում, տեսավ Հիսուսի կերպարանքը, հսկա, աննման էակին, երբ որ նա տեսավ, ասում էր, ուշա, գնաց ընկա գետի վրա, առանց պատկերացնելու հասկանալու, թե սա ով է, եւ ասում է, հանկարծ իմ հետևից լսեցի մի ծանոթ ձայն, որ ասում էր, ես եմ Ալֆան եւ Օմեգա։ Նա ճանաչեց Հիսուսի ձայնը, սա իմ տիրոջ ձայնն է, ամեն։ Ձայներ կան, երբ որ փորձում են կեղծել Աստծո ձայնը, բայց Հիսուսն ասեց, իմ գառները լսում են եւ ճանաչում։ Իսկ չեն ճանաչում օտարի ձայնը։ Գուցե ինչ-որ մի ձայն հնչի կյանքի մեջ, երբ քեզ տանի ավելի սխալ ծայրահեղությունների, մեկուսացման, ինչ-որ կամնի ասա, դա իմ իրոր ձայնը չի, դա ինձ ուղղակի վախեցնում է, սարսափեցնում է։ Ես հիշում եմ, տարիներ առաջ մի եղբոր ծառայեցի Գերմանիայում ապրող մի հայ, հաջողակ մի անձնավորություն էր, եկել էր Հայաստան, գիտեք ինչն էր բերել Հայաստան, ինչ-որ մի ձայն։ Եվ այդ եղբայրը պատմել, ասում է, տարիներ առաջ ինչ որ մի ձայն ինձ ասեց եւ անունով ինձ դիմեց, ասեց, պատրաստվիր, դու 2003 թվականի հունվարի 14-ին դու մահանալու ես, ես քեզ վերցնելու եմ երկրի վրայից։ Եվ ինքը դեռ 4-5 տարի առաջ էր այդ ձայնը լսել, ասում է, իմ ամբողջ կյանքը 5 տարի փչացավ իմ կյանքի մեջ։ Եվ ես եղբայր ասում է, ես իմ կյանքը այնպես է ծրագրել, որ 2000 այդ թվականին, 4 թե 3 թվականն է, ես պիտի մահանայ, դեր ինձ պիտի վերցներ։ Եվ խեղճը Գերմանիան կտակա գրում, ամեն բան հարազատներին հրաժեշտ ա տալիս,
Գալիսա Հայաստան, որ երբ որ մեռնի, այլ նեղություն չկաշեն Գերմանիայից մերեն իրա ցիկապատ դագաղով Հայաստան, այն էստեղում իրան թաղեն։ Եվ այդ օրն էլ եկել էր եկեղեցի։ Գիտեք որ օրն էր դա։ 2004 թվականի հունվարի 14-ը։ Եկել էր ինչի համար, եկել էր հրաժեշտ տալու ես։ Որ եղբայրն էսօր իմ վերջին օրն այդ ձայն ինձ ասել է, դե հիրադիրոս ձայն ինձ ասել ես քեզ պիտի վերառնեմ, դու պիտի մահանաս։ Այդ օրը մենք աղոտ կարեցինք դրա համար։ Եվ ինչ եղավ, վերջում նա կանգնեց և ասեց, «Սա իմ տիրոջ ձայնը չէր»։ Ես իմ ամբողջ կյանքը փչացավ, 4 տարի շարունակ մի ձայն անընդհատ ինձ փչացնում էր։ Եկեք այսօր ժամանակն է եկել, որ մենք մերժենք օտար ձայները մեր կյանքից։ Եվ ասենք, «Սա իմ տիրոջ ձայնը չի, հետինս գնա Սատանա, ես չեմ ընդունում քո միտքը, ես չեմ ընդունում քո ձայնը»։ Նախ Աստծո ձայնը լսելու համար մենք պետք է լրացնենք օտար ձայները։ Ինչ օտար ձայներ կա, եկեք նայենք էկրանների վրա։ Մի քանի ձայներ, որ պիտի լրացնենք, վախի ձայնը։ Ո՞վ է երբևէ լսել վախի ձայներ կյանքի մեջ։ Ինչքան բարձր է այդ ձայնը, չէ՞։ Ինչքան սարսափեցնող է, ինչքան պարալիզացնող է այս ձայնը, վախի ձայնը։ Երբեմն մարդիկ անգամ ֆիզիկապես են չորանում։ Երբեմն այս ձայնի ներքո չեն էլ կարողանում շարժվել, դառնում են անգործունյա, անկարող անձնավորություն, վախը ամբողջովին անդամալույց է անում մարդուն։ Բայց այսօր ժամանակն է, որ կանգնենք տիրոջ ձայնով, հակառակվենք, ասենք, վախ, քո ձայնը տեղ չունի իմ կյանքի մեջ, դեր ձայնազուր կարա վախին իմ կյանքի մեջ, ամեն։ Երբ որ նա ուզում է ներսից խոսել, ձայն բարձրացնել, դու փակի նրա բերանը Հիսուսի անունով, վախ, բերանը փակիր, ես չեմ վախենում այլևս, ես չեմ մեռնի, ես կապրեմ, ես տիրոջ փառքը կպատմեմ։ Ուծե դու շաքարախ կստանաս, պապատ շաքարուն էր, մամատ քաղցկեր ուներ, դրանից մահացավ, տատիկդ ինֆարկտից մահացավ, պապիկդ ինչ հիվանդությունից, հիմա հերթը կոնն է, բերանը փակիր Հիսուսի անունով, ես քեզ չեմ ընդունում, սա իմ տիրոջ ձայնը չի, հուսահատության ձայն։ Լսել եք երբևէ այդ ձայնը, հուսահատության, քեզանից մարդուր չի գա, մեկ է քեզ մոտ ոչ մի բան չի ստացվել, ինչ անում է, չորանում է, իրենքը սկսում են խոսել։ Եվ ամենաողբերգականն այն է, որ երբեմն մենք սկսում ենք հավատալ այս ձայներին, եթե դա սկսում ենք կործանել մեր կյանքն ու մեր ճակատագիրը, հուսահատության, հաջորդը մերժվածության ձայն։ Լսել եք այդ ձայնը, մի քիչ դուդուկի ձայնի նման է այդ ձայնը, ու երկու ձայնով է սովորաբար, երջախումբը, երկու ձայնով, երբեմն քառաձայն է լինում, չգիտեմ, բայց մեկը նվագում է տակը, տակից մեկը դամը պահում է, շատ հովիչ ձայն է մերժվածության ձայնը, եւ սովորաբար այդ ձայնը սկսում է հետևյալ արտահայտությունով, «Վայ Ազիզ ջան, ինչ մեղք ես դու, ինչ թշվառ ես դու, դեց է դու կյանք չտեսար, դեց է դու երջանիկ չեղար, դու դժբախտ անձնավորություն ես, ոչ ոք ես չի հասկանում»։ Խոսեն այդ ձայնը ձեզ հետ։ Հաջորդը ապստամբության ձայնը, շատ բարձր է, եթե նվագախմբի հետ համատենք, գուցե եթե մերժվածության ձայնը դուդուկի ձայնը, ապստամբության ձայնը հարվածային գործիք է, և ուղիղի մեջ անընդհատ քեզ հարվածում է, գնա դու էլ իրան հարվածի, մերժի, մի ընդունի, ամբոստացի, ասա որ տակ մի մնա իրա խոսքերին, մի անդեն ես բան ասա որ ինքը ամոթով մնա, ծապսամության ձայն է, մի ընդունի, կրվի, հակառակվիր։ Հաջորդը մեղքի ձայնը, որքան երբեմն թովիչ է լինում սա, սովորաբար գիտեք այս ձայնը ինչ խոսքերը օգտագործում, ոչ ոք չի տեսնում, արխային արա, լսել եք, դու մենակ իմ հետ ասել եք, զարմացած մի քիչ նայում եք ինձ, ասեմ փոշմանում եմ, որ խոստով ամբող եմ, մտածում եք, խորնում եք, հիշում եք, չէ՞, մեղքը սկսում է խոսալ, նա ձայն ունի, նա փափագում է, մեղքի ձայնը, ոչ ոք չի տեսնում, դե ոչինչ, դե Աստված հասկանում է քեզ, ինքն էլ գիտի, դե ինքն էլ մարմին ունեցել, ախր մարդ ենք վերջի վերջով, չէ՞, դե հիմա միացուտ է ինչ պիտի անի,
Եղանակ չի փոխի շատ մեր զայնը, շատ թովին, շատ գրավիչ, արդարացնող երկնման։ Ինքը քեզ արդարացնող։ Կատարյալ մարդ չկա երկրի աշխարհում, ասա այդ ինչ ասել ես։ Բոլորը սլան կատարենք, հույն են աշխատ, արծախը սեր մեղք են գործում, չէ։ Հաջորդը դեպրես է ձայնը։ Կընդհարապես ձայն չունի, դեպրեսիա։ Չասը ծածր այրա ձայնը, բայց սպանող, մրայլ, դաժան։ Ամեն կյանքը կարծես մի տեսակ դառնում է մռայլ, իր գույներով հանդերձ, դեպրեսիայի ձայնը, հաջորդը նախանձի ձայնը։ Ես կարծում եմ ամենատարածված ձայներից մեկը։ Դժվար չի ձայնը զանազանել, չէ՞։ Ասում են միանձնավորության Աստված հայտնվում է, ասում են լսի, ես պատրաստ եմ քեզ առատապես օրհնել, բայց մենակ մի պայման, որ իշխան քեզ օրհնեմ, կրկնակի քո հարևանն եմ օրհնել։ Սխիղճ ուրախացել է, հենց այդ բանն ասած խառնվեց իրար, ոնց թե դես կնա։ Ինչ իշխան օրհնես դրա կրկնապատիկ իմ հարևան, բադոտին, ո՞վ ոնց կնա ախր, ո՞ր արդարություն է բան։ Այս մարդ շատ ամենահոգվում, ասում ասում ես մի քիչ ժամանակ դուր մտածեմ քեզ պատասխանեմ։ Ասում շատ լավ, սպասում եմ։ Հիմա ասում եմ մտածել, ախր չեմ ուզում բալոդը օրհնվի, բայց եթե չորդում ես էլ չեմ օրհնվի, ոնց կլինի դե ծախը, շատ է գցում, բռնում, մտածում, վերջը գնում կանում աստու առաջ։ Հա որոշեցիր, հա որոշեցի, դե որոշեցի, ինչ որոշեցի։ Կանում ասում է աշկերը սանի, աշկերը։ Մեն չի աշկերը թանեմ, որ աշկը չտենա բալոդի օրհնությունը։ Նախանձի ձայնիկը չի ուզում, մրցակցություն ա բերում, չէ, հլը հրեա նահի, հլը տես ինչ օֆտոյա կշում, դու լետ զապն ես կշում, դու լետ հինչ որերով ես, հին կյանքովը տես, հարևան տունը ռեմոնտ անում, դու լետ հին տաշտակի առաջ ես կամնաս, մի բան առատ բուխմի, իրանց առաջանցի, ես իչ մեմ էլ շենքի դեմը, երեկ եղբայր էին ապրում, մեր շենքը բարձրահարկ շենք էր, դիմացի տները սեփական տներ էին։ Եվ եղբայրն էս մեկը որոշեց տունը մի քիչ առաջ տալ, մեր շենքի դիմացն էլ փողոց էր, մի քիչ առաջ տվեց։ Հաջորդ տարի միջին միջնակ եղբայրը վեր կացավ իր եղբորից, մի պատ էլ առաջ տվեց։ Ո՞ս կնես եղբայրս ինձ այնց առաջանցնի, ես ինք փոքրն ա, ես միջնեկն եմ։ Էն մյուս տարի էն մեծ եղբայրը սկսեց վերանորոգում անել, մեր բախ տվեց, որ 5-6 եղբայր չեն, թաղնե 3 եղբայր են։ Այնքան առաջ տվեց, որ փողոցը դարավ ուղղակի նեղ մի հատ անցուղի։ Երբ հագես մեր փողոցը ընդհանրապես։ Անգամ եղբայրների մեջ սա կարող է լինի, մրցակցություն, նախանձի ձայն, եւ սա կործանում է, սա մահ է իսկապես։ Տանում է քո խաղաղությունը, կործում է քո հանգստությունը։ Հաջորդը կարիքի ձայն։ Կարծում եմ սա ամենաբարձր ձայներից մեկն է, չէ՞, մեր միջի ամենա ձայնավորն այն։ Չունես, ես ինչը չկա, են ինչը չկա, երբեմն կարծում եմ կանանց մոտ ավելի լավ ստացվում այդ ձայնը վերարտադրելը, չէ՞, երբ որ խեղճ տղամարդ հոգնած, բեզարած աշխարհից, մտնում անդում մխիթարություն ստանալու նպատակով, և կանգնում է երջախումբը տան մեջ երեխաները, կողքը մաման ղեկավարում այդ խմբավարն է, և ասում երեխեք հենց պապը, ներսը մտնում։ Խոստովանության ծիծաղը թե չէ։ Հենց պապան ներս է մտնում, սկսում ենք մի անգամ, ես ձեզ չափը տալիս է, ինչ կարելի ձայնը։ Երեխես կոշիկ չունի, ես էլ շուբա չունեմ, ես էլ եմ բանը չունեմ, չէ։ Սա ձմեռ դիմացը, ինչ պիտի անենք, ոնց պիտի անենք։ Եվ պապան պարզապես վայելում է իր ընտանեկան երջանկումը։ Հետո կրկներքն է գալիս, չէ։ Կարիքի ձայն։ Սա ժամանակն էս բոլոր ձայները խեղդենք մեր կյանքի մեջ։ Սանցից օգուտ չկա։ Վերջի ձայնը, որ նոր առաջացավ ինձ մոտ պարզապես, ես կասեմ փողի ձայնը։ Սերեք ասում եմ փողը, ասում են մոտ տեղը լույս է տալիս, հետո փողը ձայնը հանում։ Փորձենք թե չէ, դուր ապացույց չգիտեմ, բայց ասում են նաև փողը ձայնը հանում, ձայնը մի հանում։ Ինչպես ձայնը, փողը կանչում է, ձայնը
Ես ցանկ այդքան շատ գուցե շատ չեմ լսում, բայց երբ որ Ուկրաինայի մեյերից իրաց փողն էին ցույց տալի, ասում եւ դեղբեն ասում գիտեք մենք ոնց ենք զանազանում մեր փողը, ճիշտ է, դες գեղցը։ Ասում չէ, չգիտեմ, ոնց մի հատ բեղավոր ուկրաինացի այդ փողի վրա։ Ասում ենք սալը վերցնում ենք, գիտեք սալը իրաց ամնասիրած կերակուրն է։ Ասում բերեմ փողի առաջում հասկացում ենք, հենց այդ մարդու աչքերը բդդվեց այդ սալի մեջ։ Փողը ճիշտ փող։ Ես բանից էլ չի եղել, բայց փողը խոսում է, փողը ձայն է, և դա տանում է, քաշում է, նոր հեռանկարներ, հնարավորություններ, ընդեղից ավելի շատ փող են առաջարկել, ասում են Ռուսաստանում լավ փող են տալիս, լսել եք այդ արտահայտությունը, ու հեռու Սիբիրից այդ փողը ձայնը դու լսում ես իրա, և քեզ տանում է, ավելի հեռու, և եթե նկատում ես, որ Աստծո ձայնը լռեց կյանքի մեջ, և փողի ձայնը ավելի ու ավելի բարձր սկսեց հնչել, ի՞նչ անենք հիմա մենք սիրելիներ, սա դարդեր, մեր դարդեր իրար միտուր, քանի հազիվ մորացել ենք են ձայները նորից վերհիշեցինք, այդ եսօր Տիրոջ ձայնը ժամանակն բերենք մեր կյանքի մեջ, թող Տիրոջ ձայնը կա, Տիրոջ ձայնը նաև լրեցնում է մնացած ձայները, սո ժամանակը, որ կանգնեք այս մնացած այս ցուցակն էլ եւ այն մյուսն է, որ չունենք, ասենք ձեր բերանը փակեք, իմ տերն է խոսում։ Ձել եք առաջ կոմունիստական ժամանակ միացնում ենք ռադիոն, եմ միատ տղամար, թատուկ ձայնով, ասներ, վնիմայնը, վնիմայնը, գավարից, Մոսկվա, եմ որոր լսում են Մոսկվան ինչ պիտես, ես ես որ ձայն ուզում ասում, ուշադրություն, ուշադրություն, խոսում է Աստված, փոխենք մեր ռադիոն թունիչի կանալները, սիրելիներ, ինչ մեկ հին օրերում, երբ որ փոխում էին, ինչ խշշոցներ էին գալի, դզոցներ էին լինում, հետո կանգնում էր մի կանալի վրա, ուժեղ կանալն էր դա, ու հստակ էր ձայնը։ Եկեք այսօր մեր մտքի ձայնի կանալը ուղենք դեպի տերը, ոչ դեպի Թուրքիա, ոչ դեպի ուրիշ տեղեր, այլ մեր անտենաները ուղենք դեպի երկինք Տիրոջ ձայնը բռնելու համար, Տիրոջ ձայնը զանազանելու համար, ինչ մեկ մանուկ աճարի մեջ, անը Սամուել, գիշերվա ժամը կեսին, երեք անգամ գնաց քահանային, զարթնացրեց, ասեց, կանչել ես, իծահայ ես, և նոր հերին հասկացավ, ասեց, չէ, ես չեմ կանչել, դե ինա, որ կես կանչում ա, Սամուել, Սամուել, հետա արկիրա, երկու անգամ ասեց, լսելով լսել, դու ասեց, երբ որ մյուս անգամ էլ խոսա այդ ձայնը հետ էլ, ասա, ահա ես դեր, դերը խոսում եմ ես, բայց շատ ժամանակ մենք մտածում ենք, ասում ենք, չէ, սա եվի հեղիներ, սա իմ մարկային ձայներ, սա իմ ներքին ձայներ, սա իմ մեկի ձայներ, դեր ամեն ձևով կարող խոսի մեզ հետ, Աստվածաշնչի միջոցով կարող խոսի մեզ հետ, եղբոր միջոցով կարող խոսի, բնությունն է խոսում, երկինքը կարող խոսի մեզ հետ, Աստծո խոսքերը, բայց կարող ենք հիմա կանգնել, ներեկի կանգնենք Տիրոջ առաջ, Հուտանգուրան միջական դերը տվոսին ասեց, դեր Իսուսն ասում է, ահա կաննած թակում է, եթե մետը լսի իմ ձայնը, նա թակում էր դուրը, գիտեք, բանկի աշխատողներ կան, որ հետևյալը մեզ լուցեք ասեն, որ բանկում կան հատուկ սեյֆեր, որոնք գործում են միայն մի պայմանով, մի նպատակ, մի բանով են բացում իրան, այդ սեյֆերը նաստրոյկա են անում, իրանց Տիրոջ ձայնի ուղղությամբ, և ինչ էլ որ խոսեն, ովքեր էլ որ կան և ասեն սեյֆ բացվի, դուր բացվի, չեն բացվի, մինչև Տիրոջ ձայնը ելևեջը չհնչի, դեք մինչև Տիրոջ ձայնը չհնչի, մեր սրտի սեյֆերը չբացենք ոչ մեկի առաջ, բայց եթե որ Հիսուսի ձայնը հնչում, մենք բացվենք նրա առաջ, ուզենամ մի պահ, հիմա մեր աչքերը փակենք, իսկ ուզենամ որ երաշխությունը կտրենք, ուղղակի մի պահ կենտրոնանանք Տիրոջ վրա, դերը հենց հիմա այստեղ եմ, մի մտածի, որ դու մեղավոր ես, նա քեզ հետ չի խոսի, նրա ձայնը բոլորի համար է, եթե մեկը լսի իմ ձայնը, դա պահանջում է ուշադրություն, պահանջում է կենտրոնացում,
Ականջներ այդ փակիր կասկածամտության ձայնի առաջ։ Ուցե ինչ-որ մի թովիչ ձայն լսես, քո ներսում ոգիս ասում է սիրում եմ քեզ, դու իմ զավակն ես, թույլ մի թե որ սատանան շեղի քեզ այդ ձայնից։ Իրոց ձայնը քաջալերում է, իրոց ձայնը բարձրացնում է, խրախուսում է, կյանք է տալիս։ Անհատապես Հիսուս մեն հենց իմ ամեն մեկս երես առ երես կանգնեն նրա առաջ նրա ձայնը լսելու համար։ Ուցե նա դա հիմա քո անունը, ուցե նա իր մակը դնի քո խնդրի վրա, բայց նա խոսում է, նա պատրաստ է խոսել քեզ։ Հիսկում եմ, որ մասն ասում է, ես հետդ եմ, չվախնաս, ես քո հետ եմ, դու մենակ չես։ Իրոս ձայնը բժշկություն է մեր բերքին։ Եթե իրավ լսես իմ ձայնը, ասում է Տերը, ես քո վրա ոչ մի ախտելիս չեմ բերել, կբժշկեմ քեզ։ Մի տակ հենց հիմա Աստծո ձայնը բժշկին ես, եթե հիվանդ ես, եթե կապանք կա կյանքի մեջ, եթե բռնված ես, եթե վախերի մեջ ես, հենց հիմա, հենց այս վարկյանի նրա ձայնը բժշկում ես։ Շնորհակալություն Տեր, շնորհակալություն քեզ Հիսուս, որ դու խոսում ես մեզ հետ, որ դու դուրս ես անում ես չորությունից ու անապատներից։ Շնորհակալություն, այո, մենք քո ձայնին արձագանքում ենք ասում, այո, իմ ամեն համաձայն եմ քեզ հետ, ընդունում եմ քո ձայնը։ Դա կարող է ինչ-որ մի տպավորություն լինել քո ներսում, մի զգացողություն լինել, ինչ-որ մի ապրում լինել, ինչ-որ մի զով քամի լինել քո մեջ, նրա թովիչ ձայնը, նրա մեղ ձայնը, մենակ չես, դժվար չես, հետդ եմ, չվախենաս, ստացվի, բժշկվես, ես քեզ օրհնեմ, դու գերազ անձ կլինես, դու գլուխ կլինես և ոչ թե ոչ, դու օրհնված կմես, պարգերիցդ ազատվես, մեղքերիցդ ազատվես, սա նրա ձայնի ելևէջն ես, Էլիներ, նրա ձայնի տոնանդության մեջ դատապարտություն չկա, ճնշում չկա, նրա ձայնը եղնիկներին ծնել է տալիս, նրա ձայնը կյանք է ծնվել մեջ, երազանք է մեզ տալիս, և հենց հիմա, Հիսուս Քրիստոսի անունով, մենք հակառակ ենք կենում բոլոր օտար ձայներին Հիսուսի անունով, մենք հակառակում ենք մահվան ձայնին, վախի ձայնին, հուսահատության ձայնին Հիսուսի անունով, սատանային այս մենք լռի Հիսուսի անունով, պապանցվի Հիսուսի անունով, ինչպես Հիսուսն էր հրամայում դևերին, պապանցվի, սա մեր խոսքը թողերի, դշնամու համար, պապանցվիր ու լոր պեցիր, տերն է խոսում, ուշադրություն, ուշադրություն, խոսում է Աստված, եկեք լսենք նրան ձայնը, բայլենք նրան ձայնը, եկեք շոր գանք Հովանեսի պես և սա ասենք, բայց լսեցին ինձ ձայնը հետևից, այո խոսիր ինձ հետ էր, խոսիր ինձ հետ Հիսուս, մի պարաս ամեսներ, մի խոսք ասամեսներ, շորայլ եղ երկո խուստերի մեջ ովտեր, կոնդ է ուտեր Հիսուս, ուսիր ինձ ուտեր, այու Հիսուս, ուժշկիր մեր ականչները, ուժշկիր մեր լսելիքները դեր, որ լսելով լսենք ես, համակ ուշադրությամբ լսենք ես, երկո ականչները, Ona zaynere koy,
հայտնի մայստեր բժշկություն գլխած ծափից բժշկություն ճնշումներից բժշկություն կոմորբաների մեջ բժշկություն ոսկորների մեջ Thank you.
սեր, որ դու ես որ ձայնացում ես ամուն թշնամուն իր կյանքի մեջ, պարկ ես, որ այստեղ ես գնալ եմ լիովի կորոքված, ասա, ուժշված, շնորհակալ եմ քեզ Սուրբ
Աստուծո ձայնը ձեզ ուղեկից լինի ձեր շաբաթվա բոլոր օրերի մեջ։ Լսենք Աստուծո ձայնը եւ կատարենք նրա բոլոր խոսքերը։ Մեր ժողովը ավարտված է սիրելիներ, ովքեր ունեն դուք աղոթքի կարիքներ, կարող են գան մեր ծառայողները կաղոթեն ձեզ համար։ Աստված օրհնի բոլորին։ Ամեն։